Varırız. Varırız Oğurcan. Argan Kineriz. Vestahen var. Normal lısfıma. Denç hos geyti vel var. Jameyinin o yeterim. Gandhi Bank. Es. Leratvakanları ofker var. Tuynu tarak en sırasım joğurdu. Meç inas leratvakan koçok. Taperin andra darnalı hamar. Նախ իհարկե զուգահեռ մի երկու բան էլ ուրեմն երեկ ես գտնվում էի Գյումրիում նախ ասեմ որ ովքեր չգիտեն ես հորս կողմից Գյումրեցի եմ ունեմ շատ լավ բարեկամներ այնտեղ մի մասը այնտեղ չեն արդեն արտեր գրում են որոշների լավ կառավարման շնորհիվ Մի խոսքով, մի ամբողջ գերդաստան տենց ծրվել է։ Ոնց որ գրեթե բոլորիս մոտ։ Ու նախ շնորհակալ եմ գյումրեցիների ջերմ վերաբերմունքից։ Շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ իրենց ունեցած խնդիրներն են անգամ մոտենում ու փոխանցում ինձ, հույս ունենալով, որ ես էլ ինչ-որ բանով կկարողանամ օգնել, ասեմ, որ փորձում եմ, ականջի հետև դա չի կարող ընկնել, որովհետև ինքս գոնե մի քանի խնդրով հետաքրքրված եմ ու կլինեն նորություններ։ Մի խոսքով, հարկ համարեցի, այնտեղ քանի որ ինձ դիմեցին, որ եթե հնարավոր է ելույթ ունենամ, ասացի, որ սիրով, մանավանդ, որ զգացի մարդիկ սպասում են դրան։ Ու առանց ինչ-որ թեմա պատրաստելու, առանց ամբողջական գիծը հասկանալու, թե կազմակերպիչները ընդհանուր առմամբ իրենց գաղափարախոսությունը որ կողմեր տանում, բայց միտքը հա ըմբռնել է, որ ի պաշտպանություն այսօրվա վարչապետի և հեղափոխության, մեր առաջ 18 թվականի համահայկական հեղափոխության։ Որոշեցի մի երկու բառ խոսել, իհարկե բավականին կարճ, լակոնիկ, նուրբ, որպեսզի շատ չընդլայնվի, որովհետև ինքս այնտեղ ամեն այնտեղ ներկա մարդու նման ուղղակի այնտեղ էի հայտնվել, որպեսզի խիստ չառանձնանամ։ Ասացի այն, ինչ որ ասացի, վերադառնում եմ տուն ու Ո հրաշք, այն որ ասում եմ։ Իհարկե սպասում էի դրա, բայց որ տենց թափով ու տենց ստով չէի սպասում։ Գիտեք, ես նախ որոշել էի չանդրադառնալ ընդհանրապես այս հիմարների առանց դրաստներին, բայց քանի որ խոսքը լրատվական միջոցների մասին է, ոչ թե անձանց, ովքեր էլի նույն տուֆտությունը գցում են, այլ հենց լրատվական միջոցների, դրա համար որ այդ պատճառով որոշեցի անդրադառնալ, որովհետև լրագրողները սիրում են, չէ՞, երբ որ իրենց մի կոպիտ խոսք ես ասում, ասում են, սա ճնշում է լրագրողի վրա, ուրեմն լսեք, տուֆտեք, դուրակներ, դուք լրատվական բլոկներ չեք, դուք լրագրողներ չեք, ձեր կառույցները կոչվում են ժողովրդին թույն ներարկող, ժողովրդի դեմ աշխատող ագիտացիոն օֆիսներ, ագիտպրոմի օֆիսներ, դուք էլ այդ ագիտպրոմի գործակալներ, թերթ AM, ժողովուրդ, այս ժողովուրդին դեռ կանդրադառնամ, լուրեր, նովեստի, նյուզ, Երևան Թուդեյ, ուրեմն կա երկու տարբերակ, կամ դուք իսկապես վատ լրագրող եք, վատ, դուրակ, դեբիլ լրագրող, այսքան ավարտել եք Վրոձի ինստիտուտը, բայց չեք ավարտել կարողությունը, պարունակությունը, հասկանում եք, կամ դուք թուրքի օգտին աշխատող ագենտներ եք, ընդ որում կա երրորդ տարբերակը, երկուսը միասին, թուրքի օգտին աշխատող դեբիլ ագենտներ։ Այսինքն երբ որ երկուսը միացնում ենք իրար, հակառակը ոչ մի կերպ դուք չեք կարողանալու ապացուցել։
Ես կասեմ ավելին, ես մի բաժակ, մի գավաթ սուրճ խմելու ընթացքում ձեզ ինքն է այդ ամեն մեկիդ կներկայացնեմ, ինչքանով են իմ ասածները հիմնավոր, ու դուք ինքներդ կընդունեք դա, այ այդքան հեշտ ու էժան եք դուք, այդքան պրիմիտիվ դատողության տեր, ընդունված է իհարկե վերցնել մարդու խոսքից ամենաաչքի ընկած նախադասությունը դարձնել վերնագիր, բայց այդ դեպիլներ ընդունված չի կիսատ միտքը դնել վերնագիր, ես համարում եմ, որ մենք պատերազմը հաղթել ենք, գնել Սարգսյան, հիմի սաղով գալիս եք, ինձ ներկայացնում եք այդ նախադասությունը, ու ես ասում եմ դուք եք, ճիշտ ես ներողություն, այդ նախադասությունը, արածս նախադասությունը ինձ ցույց տվեք, արա, թուրք եք դուք ախր, այն մի հատ կայք կա, ովքեր չգիտեն, ասեմ, դուխով, այն որ էտի վանեցյանիններ, էտի բոլորս գիտեն, հետո յանիմ հերքեցին, հետո յանիմ բան, քանի վանեցյանը ԱԱՑ-ը պետ էր, նենց մերկատ նորմալ բան գնաց, հենց դուրս եկավ, սկսեց թարսալ, մի խոսքով սենց բան էր, ուրեմն այս դուխով կայքը Ալիևին, դուք պիտի տենաք ինչ մեծագույն հարգանքով է ներկայացնում, իր ամեն արած քայլը ինչ նուրբ քնքուշ, հենց հասնում ենք մեր կառավարությանը, սուտը, գիտեք ոնց, գոնե ասես լավ, այս մարդիկ վառված են, թարսը ուզում են մենակ վատ բաները ասեն, թող ասեն վատ բաները, բայց սուտը լրագրողը սուտն է ներկայացնում, սուտ եք ներկայացնում դուք, դուք մարդկանց սուտ լրատվություն եք ներկայացնում, սրա հիմա վրա դա մենց, ախր ձեզ փակելը դառնում է սենց, վերնագիրը դնում է, մտնում ես, գրած է յանիմ նենց պահպանել է, էլի իբր, բայց էլի չի պահպանել միտքը, ժողովուրդ թերթ, Թագուհի Թովմասյան, ով որ իմ քայլից պատգամավոր էր, ով որ թռավ թափով արանքից, գնացած Վիտալի Բալասանյանի հետ նկարվեց, այն եկեղեցու մոտ կնքվեց, հետ եկավ ու վսյո արդեն, վերջացավ, արա, երբ որ սխալը, արեք սխալը, բայց մի տուֆտ եք ախր, մի ստ եք ախր, դուք թրքաբարո գործուն, այսօր գիտեք ինչ ա ուզում, ժողովուրդ ջան, հիմա ձեզ ներկայացնեմ, գիտեք այսօր մեր թշնամին ինչ ա ուզում, մեր թշնամին աշխատացնում ա իր բոլոր լրատվական ռեսուրսները, որ մեր ժողովրդին, նայք, պատերազմը կանգնելա, հիմա մեր ժողովուրդը գտնվում ա բարոյահոգեբանական ծանրագույն վիճակում, մեր թշնամին, թշնամի ա, դա հաշվի ա, չէ առնում, հաշվարկում ա, սկսում ա ավելի շատ սխմել հենց այդ ցավոտ տեղին, սա թշնամին ա, բնական ա, որ ինքը պիտի մեր ցավոտ տեղին միշտ սխմի, բայց երբ որ ներսից լրատվական կայքերը ստերով սխմում են նույն ցավոտ տեղին, ինձ կարող եք ասել, ես ինչ պիտի անեմ, քան վստահորեն կարծելը, որ սրանք թուրքի ագենտներ են, իսկ ես ինչ էի ասել, ես ասել է իմ ժողովուրդը, հայ կինը, ով որ գիշեր ու ցերեկ գուլպա էր գործում, այն երեխեն, որ ընկույզ էր վաճառում, այն սփյուռքահայը, որ իր բերանից կտրած աջակցություն էր ուղարկում, սա բարոյապես հաղթել է, հիմա ես ներսի թուրքը, քանի որ շատ փայլուն գիտակցում է, որ մեր ուժը
այո միասնականության մեջը, փորձում է մեզ հավատացնի, որ մենք բաժանված ենք իրարից ու պիտի համախմբվենք, բայց իրա գործը, խնդրում եմ ժողովուրդ ջան, այս ընթացքում ինձ մի զանգեք, հա? Բայց իրա գործը իրականում հենց մեզ բաժանելն է, հենց համոզելը, որ մենք բաժանված ենք, հենց համոզելը, որ մենք ուսախմել են ցավի վրա, որ մենք հուսահատված ենք, հուսալքված ենք, պարտված ենք, այսինքն օրինակ բոլշևիկները նույն բանն էին անում, 21 թվից նույն բանն էին անում, դուք ցեղասպանված եք, դուք կորած եք, եթե ռուսը չգար, մենք ձեր փրկիչն ենք, երկեք Լենին պապիկ, ինչը մեր տունը մեծ հաշվով քանդեց. Սրանք նույն բան է, որ ասում հին բոլշևիկին չեք կավատում, նույն բան է, ցեղասպանությունը եղել էր, այո, բայց փոխանակ նպաստելու, որ մարդիկ շատ արագ դուրս գան այդ հոգեվիճակից, հնարավորինս արագ, ու ով կարող է, մարդիկ կլինեն, որ այդպես էլ դուրս չեն գա ցավոք սրտի, բայց ով կարող է դուրս գա այդ վիճակից, օր առաջ լծվի պետականաշինության գործին, օր առաջ լծվի հավատքով, որ այո վաղը կարող է ամեն ինչ շտկել, ինչ են անում, Գնել Սարգսյանը ասես մենք հաղթել ենք պատերազմը, դեպիլներ, իմ սաղ ասացից դուք ետ եք հասկացել, թե ծույց եք տալիս ետ եք հասկացել, թե արդեն աշխատավարձը Ալիևից եք ստանում, արա, ինչ ներկայացնում, որ Ալիևը էս արեց, էս արեց, էս արեց, էս արեց, ու ոչ մի լավ բան երբեք ցույց չեք տալիս, թե ինչ արել ես կառավարությունը, խիարը թուրք էր, արա, արա խիեք սուտ խոսում, մի ցույց տվեք լավը, վատը ցույց տվեք, ձեր գործն է, գնաք դուք ձեր մուր ձեր գլուխ, սուտ խիեք խոսում, արա, տենում եք, որ ընկալման հետ խնդիր ունեք, արա, այդ դեպիլներ, դեպիլներ, ուրեմն երբ որ ժողովուրդ ջան, կներեք մի փոքր բարկացած եմ, բայց հազար ներողություն, փորձելու եմ վատ բառեր չօգտագործել, բարդ է, բայց փորձելու եմ, երբ որ վերադարձանք, զգացինք, որ ինչ-որ մի հատ ռուս տղա դարձել է հերոս արդեն, ժուռնալիստ, լրագրող, Վարդ Գոնզոյի մասին է խոսքը, իհարկե հետագայում որոշ բաներ, ինչ-որ կասկածելի բաներ էլ ընկան Facebook-ում, ես գիտեմ այնքան, ինչքան որ բոլոր հետ, բայց այս տղեն դարել էր դեմ, հիմա հարց եմ տալիս մեր լրագրողներից յուրաքանչյուրին, այդ ռուսը պիտի գար առաջնագծով սյոմկեք, նկարահանումներ աներ, արա, այդ եք, բա ձեզ լրագրող եք համարում, էն էլ հայրենիքի համար ուշքներդ գնացող, գայք ձեր աշխատանքով ծառայեք ձեր երկրին, ոչ ոք ձեր չէր ասում պատերազմի մասնակցեք, գայք նկարեք, ցուցադրեք, որ այսօր նյութ ունենայեք, այսօր խոսալու բան ունենայեք, մենք էլ լսենք, ասենք ախր ես լրագրող առաջնագծից է գալիս, մի բան տեսել է, մի բան գիտի, որ ասում է, ու չերեզը տենց գոնե սուտը խոսայք, որ մեկը մյուսին մի ձև կպներ, արա, տենում եք, որ դեպիլ եք, անգործ դեպիլներ եք, դուք թուրքա մետ դեպիլներ եք, ձեզ հարկավոր չի եղել գաք առաջնագից, հարկավոր չի եղել, որովհետև նկարած եք լինելու ձեզ վարձատրողների կերած հակերը կներեք, հազար ներողություն ժողովուրդ ջան, կերած բարի համար, էդ էիք նկարելու, դրա համար էլ չէիք գալիս, որտեղ ձեզ ասաց եք, հլը մնացեք, հլը նստեք, նստեք, մնացեք, հլը, հլը մի գնացեք, գայք նկարեք, ցույց տայք, մարդիկ հիմա, Արծրուն Հովանիսյանը սխապել, գայք ճիշտը ցույց տայք, այդ բամբասանքով, թույնդու թարախ սրսկելով, տեսնում եք, որ երկու տարբերակից բացի, կամ ես երկու տարբերակի միավորումից բացի, այլ տարբերակ չկա կարծելու ձեր մասին,
Տակը բան չի մնում ախր։ Դուք լրագրողներ չեք ու ձեր կայքերը լրատվական կայքեր չեն։ Սրանց ձեր բոլ այդ ձերոն այ ես ֆիքսել եմ ինձ մոտ ամբողջը, որը տեսել եմ բոլորը ֆիքսված են։ Այդ կայքերից, այդ բաներից մի հատ լրագրող փորձի մի հատ բառ խոսա, իմ ես որպես հայ քաղաքացի շատ նուրբս կտեսնելու եմ։ Կակալի կտեսնելու եմ։ Դու կփորձեք աշխարհին համոզել, որ լրագրողին ճնշում են։ Ու ես աշխարհին երեք վայրկյանում կբացատրեմ, որ դուք լրագրող չեք։ Դուք թշնամու օգտին աշխատող ագենտ եք։ Դուք թշնամու հետ հավասար մեր ցավոտ տեղին սխմում եք։ Թշնամու հետ, հա, մի հատ հետաքրքիր դեպ պատմեմ, ժողովուրդ ջան։ Ուրեմն Արա Ղազարյանի գրառումից տեղյակ եք երևի։ Չգիտեմ, հեսա երևի կանտրադառնամ, երևի չէ, բայց ամեն դեպքում այդ մի կողմ։ Տակը կոմենտներ են գրած։ Մտնում, ես իմ կարծիքն եմ հայտնում։ Ուրեմն սենց է, ասում, միտքն եմ ասում, բարբար կարող ճիշտ ասեմ, ասում է, 44 օր, 44 վայրկյան Երևանը ցնցվեց, որպեսզի Երևանը հասկանա Արցախցու ցավը, որը 44 օր գտնվում էր ռմբակոծության տակ։ Մտնում եմ, նույնախ ինձ համար զարմանալի էր, 44 վայրկյան Երևանը երբ է ցնցվել, ու եթե ցնցվեր, ոնց կարար մնար, անգամ ամենացածր բալի դեպքում։ Ասում, Արիս ջան, ոնց որ թե քեզ տեղյակ չեմ պայել, որ Արցախում գրեթե արցախցի չկար։ Որովհետև արցախցիներին էվակուացրել էին մեծամասնությանը, ճնշող մեծամասնությանը, կանանց, երեխաներին, ծերերին դուրս են բերել Արցախից։ Այդ որովհետև չեմ գրում, բայց ես գրում եմ, որ գրեթե արցախցի չկար, ու գնում այնտեղ կինոն։ Սրանք ֆեյքերով սենց լցվում են, իրանց զոմբիներով, ժեխերով իրանց լցվում են, սկսում են քլնգել, գնա գալիս եմ։ Ես էլ ինչքան կարամ պատասխանում եմ, ինչքան հասցնում եմ։ Ու այս ամեն ինչը մեկը կիսում է ուրիշ սայթի մեջ, ու մի հատ աղջիկ տակը ինձ վիրավորական արտահայտություն է գրում, ինչին ես նույնպես պատասխանում, ստեղ էլ են մտնում։ Ազգությամբ ադրբեջանցին մտնում պաշտպանում է իրանց։ Հա, չէ, կներեք, այս արտահայտությունը հաղթելու արտահայտության վրա հենց, այդ որ ասում եմ, մենք բարոյապես հաղթել ենք ու հաղթանակները արջևում են, դուխ եմ տալիս մարդկանց, որ ցավները տանեմ, եկեք դուրս գանք այդ, ախր դա կործանի չա, ես դա գիտակցում եմ, չէ որ կան մարդիկ չեն գիտակցում, իրանք էլ այլ բան են գիտակցում, որը ես չեմ գիտակցում, սրա մասին չէ, խոսք եմ ասում, սրանք այդ որ հաղթելու թեմայով գրում են, մեկը հիմար դուրս է տվել, պատասխանում եմ, ասում եմ, արա, ես հիմար դուրս տվել։ Երկու հոգի կողքից մտնում ես աղջկան են պաշտպանում, այստեղից իմ շատ լավ հայրենակիցներ, միտքը հասկացած լինելով ասացիս, մտնում են, ասում են, որ ախր գնելը սա է ասել, ու մի հատ էլ ադրբեջանցի մտնում է, էլի նրան է պաշտպանում։ Ադրբեջաներեն լեզվով ադրբեջանցու անուն ազգանունով սքրինշոթը մոտս է։ Վերադառնալով Արա Ղազարյանին, այդ Երևանցին պետք է մեր ու մանուկ կոտորվել երկրաշարժի տակ մնար։ Դու դուռակ ես։ Չէ, դուռը ախր ինչ ասեմ, որ հանգիստ ստացվի։ Նայ, Երևանցին ոչ մի բան չի զգացել ըստ քեզ Ղարաբաղի հետ կապված,
Չիզ ոչ Երևանցին չի զգացել որ Ղարաբաղում պատերազմ է ու ինչ է դա չի զգացել Ղարաբաղցին մնացած է եղել Ղարաբաղում սաղովի մեր ումանուկ այդքան զինվորի զոհ ունենք բայց գրաժդանսկի քաղաքացիական զոհերը այդքան շատ չեն չէ ամեն մեկը թանկ է մեզ համար մեր քաղաքացին է բայց քանակի առում սաղ արցախցիները արցախում են Ամբողջ Արցախը կարկուտի տակ էր, բայց սենց էլի։ Մենք էստեղ նստած չենք էդի բանարը, դու Ամերիկայից այդ ամբողջ ցավը մենակով տարել ես։ Հիմա իր խոսքը պաշտպանողներին եմ ուզում ասեմ։ Լավ, սա դուրակա բան է ասել։ Կարող է հերրիա լավ չի գիտացում ինչ է խոսում։ Բա դու կարա Թե կապ չունի արդեն ով ինչ է խոսում, մենակ թե վատ բան խոսա ու դուք կողքնեք։ Այդպես է։ Ցանկացած մեկը մենակ թե վատ բան խոսա, իրանք արդեն կողքնեն։ Կապ չունի ինչ վատ բան, կապ չունի ում է վերաբերվում։ Որ ասում եմ կենթանու տեսակ դրա համար եմ ասում, որովհետև ուղղակի ցալքերի քանակությունը չի բավարարում մարդու թեկոս վատ մարդու չափանիշներին Ոնց կարելի է թշնամու ղեկավարի մասին խոսել ավելի հարգալից տոնայնությամբ, իր առանց դրած ավելի պատկերավոր ներկայացնել հայ հանրությանը, իսկ Երևան Թուդեյը ընդհանրապես աշխարհին, իսկ մեր ղեկավարին անկախ ամեն ինչ պատերազմից հետո սենց է անել, մեր ժողովրդին Մեր ազգին պատերազմից հետո սենց վարվել։ Ուրեմն այն թեզը, որ փողեր են կերել, այս պատերազմին փողեր են եկել, ուրեմն ասեմ, ես արդեն սփյուռքահայությանն եմ դիմում, ժողովուրդ ջան, ձեր ուղարկած հանգանակությունները, որոնք որ հիմնադրամին եք փոխանցել, որոնք ՊՆ-ին եք փոխանցել, ես չեմ կարող ասել հատիկ առ հատիկ, որովհետև ամեն դեպքում վստահ եմ կլինեն հանից մնացած տազրուկներ, բայց հիմնականում գնվելը, հայթայթվելը այն զինատեխնիկաները, այն բաները, նենց բաները արվել, որ հնարավոր չի ներկայացնել ձեզ, ու իրանք գիտեն դա, ու իրենք դա շահարկում են, որպեսզի հիասթափությունները ու հուսահատությունները առաջացնեն ձեր մեջ։ Ռուսաստանի Դաշնությունում, Ռուսաստանի միլիարդատերերի գլխավորությամբ, ովքեր որ լրիվ Քոչարյանի ձեռքի ափի մեջ են այսպես, որովհետև սրանք սա կախում ունեն Պուտինին, Ռուսաստանում չի կարա մարդը տենց, ոնց որ ստեղ է, մարդը տենց միլիարդատերեր լինի ու կախում չունենա, Պուտինից կախում ունեն։ Սա էլ այդպես վերնաներով մտել էր։ Իսկ մնացած վայրերում հիմնականում դաշնակցական կուսակցությունից ու սրան հարող բոլոր քույր ու եղբայր կուսակցությունները թրքամետ գործունեությամբ իրանց երի թուրքերի պրոյեկտները, դրանց հետնորդները, ովքեր չգիտեն, ասեմ ինչ եմ տենց ասում, սա հայրենասիրության գեղեցիկ քողի տակ թաքնված թուրքական, երի թուրքական պրոյեկտը։ Սրանք այն կուսակցությունն են, ովքեր որ արևմտյան Հայաստանում այս ընծելի մեր նման ժողովրդին համոզեցին, որ ընտրությունների ժամանակ անպայման քվյարկեն երի թուրքերի օգտին։ Դա պատմական փաստ է, փաստ, որը իրանք չեն կարողանում ջնջել։
Այս էլ իրանց ցավոտ տեղն է։ Ինչի արդյունքում երի թուրքերը դարձան ղեկավարներ ու տեղի ունեցավ ցեղասպանությունը, արանքից իրանք թռան։ Դաշտակցական գաղափարախոսությունը լավն է։ Ես միշտ ասել եմ, այդ կուսակցությունից պետք է մենակ գաղափարախոսությունը վերցնես, մնացածը բանի պետք չէ։ Որովհետև հա, պիտի գովազդը լինի գեղեցիկ, չէ՞։ Որ կանչող պիտի լինի, չէ՞։ Ջայելը գնում է ու ընկնում է թակարդը։ Երեխան գնում է, ընկնում է թակարդը։ Իսկ ու միջոցներով եք դուք հիմնականում վեշեր, օգնություններ ուղարկել։ Մեր ձեր համայնքում նայել եք, չէ՞, ովքեր են, ինչ են։ Ես ասում եմ, եթե մեկը կարծում է մեկը ինչ-որ բան ակերել, եկեք համեցեք, ընգնենք հետևից, բռնենք, դատենք դավաճանության հոդվածով, որովհետև ես համարում եմ դա դավաճանություն։ Ընգնենք հետևներից, այստեղ բան չկա, կան թակուբիր, որոնք որ չգիտեմ ովքեր են, էլի դրանցից մնացածները։ Սենց բաներով կոտրում են մեր կապերը։ Այ ոնց էր Վազգեն Մանուկյանը ասում, այդ դա։ Պետք է կոտրել, ջարդել, փչացնել։ Այստեղ մտնում է նաև պրոպագանդան, այն էլ այս դարում։ Համար մեկ, ովքեր որ չգիտեն ասեմ, ընդհանրապես ԶԼՄ-ների գործոնը, զանգվածային լրատվական միջոցների գործոնը համարվում է աշխարհի, ամբողջ աշխարհում համարվում է ամենաարդյունավետ աշխատող զենքը։ ԶԼՄ-ների գործոնը աշխարհում համարվում է ամենաարդյունավետ գործող զենքը։ Այսինքն, ամենաարդյունավետը ոչ Բայրակտարն է, ոչ այս 400-ներն են, ոչ ատոմային ռումբն է, ԶԼՄ-ների գործոնն է։ Ու հիմա, բացի են, որ այդքան դրսերից ուղղորդված աշխատում են մեր դեմ ԶԼՄ-ներով, բացի դրանցից, մեր ներսի ԶԼՄ-ները հելել են ու տենց են անում։ Ու իրենց ներկայացնում են լրագրող ու ճղճվալով էլ մի վազում են բաների հետևից, կառավարության աշխատողների, բայց սրան ինչ կասեք բանը, դու ով ես քեզ բան ասեն, դուք ով եք ձեզ բան ասեն, ասեն, որ գնաք էլի ձեր ուզածքի ձևով հարմարացնեք, կցեք ժողովրդի մեջ, թող իրար հոշոտեն, հա, այս է, ես եք դուք, թրքա բարո, թրքա մետ, դուրակ դեբիլ, աշխատողներ, խոսքս ուղում եմ 90%-ին, հուրախություն ինձ մեզ բոլորիս, կան նաև պրոֆեսիոնալ լրագրողներ, շատ լավ պրոֆեսիոնալ լրագրողներ, որոնք որ երբեմն անգամ նույն կառավարությանն էլ են փնովում, էն էլ, բայց ներկայացնում են օբյեկտիվ։ Սա պրոֆեսիոնալ լրագրողի գործն է։ Կան, պետք է ասել կան, ցավոք սրտի շատ քիչ են։ Ժողովուրդը, որ այն Թագուի Թովմասյանը, որ վաբշե 180 աստիճան ֆրաս, որ ես ինչի համար եմ ցավում, այդ կայքին ես մի քանի անգամ տվել եմ ինտերվյու, բավականին հետաքրքիր երեխեք կային աշխատող, ուղղակի ինձ համար հետաքրքիր նրանց ճակատագիրը, նրանք հիմա աշխատում են, չեն աշխատում, եթե աշխատում են, չեմ պատկերացնում ոնց կարող էին 180 աստիճան ֆռալ, ու մարդուն երբ որ ճանաչում ես ու մեկ էլ տեսնում ես, սենց չի տեղավորվում, չէ՞։ Դե թերթը հիմա Երևան Թուդեյ Քոչարյանի, ոնց որ դուք եք ասում, ըստ օդում կախված լուրերի, Վանեցյանի թերթը, կայքը, Քոչարյանի կայքը, ռուսերեն,
Այն որ տեսնում ես, կարդում ես, տեսնում ես, հատուկ գրված է Վանյայի համար կամ բանի Օլգայի համար, այս հատուկ ռուս մարդու համար է գրած։ Հատուկ իր մենտալիտետին համապատասխան, իր մտածելակերպին համապատասխան։ Ռուսաստանին ցույց տալու համար իբր տեսեք, այստեղ հլը մենք կարում ենք եղանակ փոխանք, էլի։ Էժաններ։ Տեսնենք հիմա այս ուղի եթերից հետո ինչ երեք գցելու։ Իսկ այն անհատանձած չեմ անդրադառնում։ Էրանք էջ, էրանք։ Միշտ չես կարող ասես, հայ են, թուրք են, թուրք են, հայ են, միշտ չես կարող ասես։ Երբեք, իսկապես չես կարող ասել, որովհետև իրանք քո հետ կոնտակտի երբեք տենց էլ դուրս չեն գալիս։ Դրանք ոչ թե անիմաստ բաղմունք է, ուղղակի դրա ժամանակը երբեմն ունենում եմ, ուզում եմ դրանց հետևից ընկնեմ, բայց դա մի կողմ, բայց երբ որ լրատվական կայքն է խոսում, լրագրող կոչեցյալն է խոսում, ու խոսում է սուտ, ու խոսում է հետ պատերազմյան իրավիճակում, ու ինքը չի ուզում համարի, չի ուզում համարի հերիք, չի ընդհակառակը մի բան էլ ուզում ավելի ու ավելի սեղմի, չի ուզում համարի, որ մեր ժողովրդին այսօր բարոյական մասով, հոգեբանական մասով շատ լուրջ աջակցություն է հարկավոր, իր հարևանի մի հատ ախպեր ջան ոնց ես նա հարկավոր, իր ընկերոջ մի հատ զանգն է հարկավոր, մի հույս ցուցադրելն է հարկավոր, ու այդ հույսի լույսին քայլողն է հարկավոր, ինքս զբաղված է թուրքի օգտին աշխատելով, մի բան էլ ավելի մարելով ու մարելով, ձեռները ճարելն է, աչքերներս էլ կհանեն, թարս կդնեն, որ ընդհանրապես ոչ մի կերպ հնարավոր չլինի լույս տեսնելը, այնինչ մեր ժողովրդին, մեր ազգին այսօր պետք է այդ լույսը, ու դա կա, իսկապես կա, կաում ենք, քայլում ենք դեպի դա, մենք գնում ենք դեպի դա, մենք ուզում ենք դուրս գանք այս իրավիճակ, ծանր է բավականին։ Ժողովուրդ ջան, ձեզ ասեմ, երբեմն այնքան են ինձ լինում նամակներ, ու հիմնականում իմ ամենացավոտ թեմայով, կրված տղերքի հետ կապված, արդեն չգիտեմ, դարձնում լացկան, լացս գալիս է երբեմն, տեղ եմ մանգալիս, որ մենակ մնամ, մի փոքր հանգստանամ, ու սրանք էլի սխմում ու սխմում են այդ ցավոտ տեղը, մտնում ես Facebook, ոնց որ Բաքվում մտածելն ես Facebook, սա Ալիևի առած դրասներն է, բանակ խոսան, ա թշնամին ա մեր, դուք խի եք տարածում մեր մեջ դա, ես ՊԲ-ի հետ կապված պաշտպանական բանակի, այդ որ ցուցակները չեք ուղարկում, արա, հիմի դուք տեսնում եք, որ իմ խոսքն եք հիմնավորում ձեր գործողությամբ, տղերքը եկել են, իրաց գործը արել են, հետ են եկել, ով ինչ կարողացել արելա, դուք ասում եք ցուցակի մեջ անունը չկա, հիմի տեսեք, որ իմ խոսքը հիմնավորում եք, որ դուք բարդակ եք սարկածեղե պատերազմը, դուք չեք իմացել ինչքան ինչ ներուժ ունեք, ինչ չունեք, տեսնում եք, որ դուք բարդակ եք սարկել, արա, տեսնում եք, որ այդ ամեն ինչը դուք, տեսնում եք, որ դուք այդ ուսադիրներին արժանի չեք եղել, արա, պատերազմի ընթացքում դու ինչ իրավունք ունես չիմանաս մի ամբողջ Վաշտի գոյության վայրը, արա, տեսնում ես, որ ես ճիշտ եմ, այ այսօրվա ձեր գործողություններով, այդ որ ցուցակները չեք ուղարկում մարդկանց, լավ եք իմացե, ուղղակի ձեր ուզած թիվը չի կանգնել անհայտ կորածների, շատ լավ, դիտավորյալ էլ հենց ուզեցել եք կորցնեք, որտեղ ձեզ հետաքրքիր չէր հայի
նվիրվածությունը ձեզ հետաքրքիր էր գլխի քանակը, ինչքան շատ այնքան ձեր գործերը հաջող կստացվի, այ այդտեղ էլ ձեր արա թուրքին լամուկներ, ձեզնից ինչ գեներալ արա, բանակի հացը կերածը ինչ գեներալ արա, պատերազմական պատերազմականում ամբողջ ծավալով դու չգիտես ինչ ներուժ ունես, ինչ չէ արա, մինչև այսօր հազարավոր տղերքի անուններ ցուցակներով չկա, դու չես իմացել այդ հազար հոգու ներկայացած տեղը արա, դու պարտակի ղեկավար ես եղել, դու գեներալ չես եղել արա, դու սաղդ արա, չգիտեմ այդ գոնը մեկը երկուսը եղել է նորմալ, տենց էլ այդ էլ չի եղել, չգիտենք, արդեն չգիտենք, բայց ով է եղել, ով չի եղել, դուք պատրաստ չեք եղել, բայց ձեր գործը առավոտի ծիրիկուն, կոնկրետ էլ դուք Շվեյցարիայի գեներալ չեք, արա դուք Ղարաբաղում եք գեներալ եղել, ձեր գործը առավոտի ծիրիկուն պիտի լիներ ամեն վայրկյան պատրաստ լինելը պատերազմի ու բոլոր թեմատեսակի պատերազմներին, ձեր գործողությունները պիտի միշտ պատրաստ դարակներում դրած լինեին, այսօր ՊԲ-ն պաշտպանական բանակը Արցախի ցուցակներ չի ուղարկում, ասում չկա ցուցակների մեջ, բա ուրա արա, ուրա ասեմ, ուրա, դուք գիտեք թե այդ Վաշտին էլ եք հաջողացրեք կորցրել, այն էլ հետա եկել, դուք գիտեք հանա սիսենց մետ բարի կտանք ստեղ բան, այն էլ չի ստացվում, ու դուք հիմնավորում եք իմ ասածը ձեր այսօր ցուցակներ չուղարկելով, Վիտալի Բալասանյան, դու հիմնավորում ես իմ ասածը, Սեյրան Օհանյան, դու հիմնավորում ես իմ ասածը, ու բոլորը դտեղ հիմնավորում եք իմ ասածները, որ դուք պատերազմի ընթացքում Բարդակխանը ձեր կայֆերով եք ընկածել, ձեր գործերն եք դասավորել, դրա համար էլ չես իմացել ով ուրա, մարդը ստեղ զենքը գնացելա, վերցելա, գնացելա, եկելա, զենքը հանձնելա, չկա ցուցակի մեջ, ու սենց հարյուրավոր լիքը, բա ուր է այդ մարդ արա, բա տենում եք, որ ասում եմ Կուբատլուում էի, զենքը ուսես, Մուխան մի ուսես, այն մյուսը իմ ակայմը մի ուսես, գեներալը ինձ ասում է, որ ուզում ես գնա, այն գնա, ես զորով շարով հետ եմ գնում, հասնում եմ Իշխանաձոր, որտեղից գնում ենք էլի հետ Ջաբրայելի ուղությամբ հետո Հադրուտ, ասում եմ, ես ինչ եք ասում, դուք պարսավում եք մեր գեներալին, դե տենում ես արա, որ ձեր չէ գործողներից, ձեր անգործության պատճառով, ձեր թերքամետ գործողությունների պատճառով Ղարաբաղը տվինք, այ հենց դուք սաղդ, որտեղ դուք չեք իմացել ինչ զինվոր ունեք, ինչ կամավոր ունեք, ինչ մոբիլիզացիոն ուժեր ունեք այդտեղ, դուք չեք իմացել քանի հոգի որ ուղղությամբ ունեք, դուք չեք աշխատել իրանց հետ, ձեր գործը եղել է թափով գլուխները ուտել, տալ ֆրանկ գալ Նիկոլի ձեռից իշխանություն վերցրել, այս է եղել ձեր գործը, ու այսօր բանը ցուցակների չլինելն էլ գալիս է հիմնավորելու իմ ասածը, հասկացաք, նեծոր լայլայ լույլույներ անելու փոխարեն, լրատվականներին փող բաժնելու փոխարեն, որ ժողովրդի մեջ դժգոհություն սերմանեն, գնացեք խաչակ ընկեք կամ Ալլահ Ակբար չգիտեմ ինչեր արեք, որ հեսա ձեր հերթը հասնելու է, հասնելու է ձեր, դուք եք հետարյան պատասխանատուն, դուք եք այդ Բարդակի պատասխանատուն, դուք եք գեներալը, դուք եք հրամանատարը, դուք եք, դուք պատասխանատու եք այդ արյան համար, մի հատ մշակած օպերացիա չեք ունեցել, մի հատ հարձակման առաջ գնալու կոնտրատակային ծրագիր չի օգտագործել, չի աշխատել, չի եղել տես բան, առանձին տեղերում տղերք է ինքնագլուխ, որոշում էին այս պոտը ոստը վերսեն, գնային վերսեն, չէ չէ, մենակ նահանջ ու նահանջը եղել, մենակ, ոչ մի կազմակերպած գործողություն չի եղել, նեծոր մեծ մեծ չփրտեք դուք այդտեղ նստած, ցուցակ շատ լավ գիտենք խեք ասում ցուցակները չկան, որ դժգոհության ալիքը մեծանա,
դրա համար էլ ընդեղ ասում են արդեն բան 10000 հոկու անունա դասալիկ գրած Մարդուն իր կամանձիրը հանել ուղարկելա տուն Ես մարդը տուն չի եկել ֆրանս է գնացել էլի վերապատրաստվել արդեն որպես հետևակի զինվոր գնա որովհետև իր հրետանին խոցված է հետո ասում են դու դա բան ես ինքնակամ լքել ես Ես մարդը վիրավորված ես Մակեներ ջան Ինձ ասում են ինքնակամ լքել է հասկանում ես ինձ ինչ են ասում Իմ հրետանին խոցել են իմ ընկերների կեսը մեռել են ես ուզում եմ մնամ Ինձ ասում են չէ տեխնիկա չունես գնա դու տուն Ես գալիս եմ ասում պատրաստվում եմ որ գնամ արդեն որպես հետևակի զինվոր ինձ ասում են դու ինքնակամ լքել ես Այսպես բաներ եք դուք հիասթափություններ այս սենց եք առաջացրել Դրա համար այո տղերքի շատերը ուղղակի թեքեցին ձեր վրա ու հետել եկան շատերը կային տեսնում եք նույն այդ գյուղերի բնակի աղավնատուն գյուղը կուպատլուից մի քիչ վերև ես չգիտեմ կա՞ տենց Ղարաբաղցի գեներալ որ եղել է աղավնատանը թե չէ որովհետև այդ գյուղի վիճակը վիճակ չէր ես եղել եմ այնտեղ ժամանակին ներկայացումներով ու այդ մարդկանց տղերքին ճանաչում էի այդ տղերքը ժողովուրդ ջան ես պիտի ասեմ Այդ տղերքը գրանատի տեղը գյուղից հետները բադրջան են բերել։ Պոչը քաշել շպրտել են որ թուրքը իմանա գրանատա։ Այս տղերքը իրանց գյուղը չլկած Ջաբրայել մտած տղեր աղավնատունը կուբատնում է։ Իրանք Ջաբրայելում կռիվ են տալիս։ Այս տղերքը 7-րդ 8-րդ օրը թեքեն ասի դու սրանցեր սրանցերն են ես ի՞նչ են անում աղբեր ջան հետ էին իջել իշխանաձոր մանտրաժ ասում եմ ի՞նչ է եղել աղբեր խեքեք էստեղ արաս ու նա դա են եղած խոսում են դիտավորյալ հուսահատություն հիասթափվածություններ են առաջացել որ մարդիկ թեքեն գնան այսօր ա դասալիկ ա ոնդա քո վատ կազմակերպվածության արդյունքն ա դու ես դրա պատասխանատուն գեներալ Գնա պատասխան տուր։ Բախի չես գնում պատասխան տաս։ Բախի ես էր դերև մուտիտներ անում։ Որտե դու շարունակում ես քո գործը, որովհետև դու Հայաստանն եք, դուք ուզում եք ամբողջ Հայաստանը կործանեք։ Դու փողը վերցրել եք ամբողջի տվել եք կեսը արա դրա համար ես ձեզ անվանում եմ թավանի տակ մնացած աբիժնիկներ ձեր գործողությունները սրա մասին են խոսում ուրեմն ես այս ամեն ինչը խոսում եմ ժողովուրդ ջան որպես Հայաստանի Հանրապետության ամենահասարակ քաղաքացի ով իրավունք ունի կարծելու ով ուրինք ունի իրավունք մտածելու ես ոնց մտածում եմ գալիս եմ ես եզրահանգմանը ես ձեզ նման քաղաքացի քաղաքական բաներ ես չեմ խոսում որովհետև ես ինքս նոր ուսումնասիրում եմ քաղաքականություն ասվածը ես այնտեղ առաջակայելերն եմ անում ես չեմ կարող ինձ թույլ տալ քաղաքական բաներ խոսալ առայժմ գոնե կարամ խոսամ որպես քաղաքացի քաղաքականությունից բայց չեմ կարող խոսալ որպես քաղաքական գործիչ որովհետև ես քաղաքական գործիչ չեմ գոնե դեռևս ես խոսում եմ որպես քաղաքացի ես երկրի մարդ հայ մարդ Ում իրա պապերը հող են փոխանցել ասել են պիտի պահես աղբեր ջան ու պիտի փոխանցես դու երկու տորներին հլե են մեր երկիրն էլ պիտի բերեք մենք չկարողացանք կներեք մեզ են դաշնակները քծին Էլ ոչ մի բան չունեն խոսալու գրում են դու Ղարաբաղ չասած փախ, նախ ես չեմ գնացել Ղարաբաղ պատերազմին մասնակցելու, որ հետո գամստեղ խոսամ, որ ես մասնակցեմ։ Ես երբ որ եկել եմ, մեկը իմ բերանից մի խոսք չի լսել։ Ես դրա ոչ զաղլեն ունեի, ոչ մեն, ես ընկեր էի կորցրել։ Իրեք երեխաների հայր, մասնագիտությամբ ծաղրացու, մարդ, ով ընդունական մենակ ծիծաղեցնելու մարդկանց։ Ես այդ մարդուն էի կորցրել։ Բայց երբ որ դուք սկսաք ձեր մուտիտներով ուտել Հայաստանը թուղթը ստորագրելուց հետո, ձեր մուտիտներով սկսել ուտել հայ մարդուն, խմել իր արունը, այդ վաղ նոր որոշեցի, որ ես պիտի իմ կռիվը տեղափոխեմ այ հենց ստեղ։
Makul պիտի լինի ներսը, ու մակուլ կլինի։ Ինչքան ուզում եք բարբաջեք ու սատեր լցեք, մակուլ լինելու յա։ Որովհետև քաղաքացի գնելը ու իրան գաղափարակից բոլոր քաղաքացիները, իրենց հայ համարող բոլոր անձիկ, անկախ նրանից Հայաստանում են ապրում, թե ստիպված թողել հեռացել են Հայաստանից, այս գաղափարների կարողն են ու իրանք միասնական են։ Ես դուք գնացեք ձեր պարտտված հոգով ու սրտով ձեր Ալիևի, ձեր թուրք ազգին միասնականություն քարոզեք։ Եղավ։ Փորձում են արժը զրկեն մեր տղերքի թափած արունը։ Հենա դու սրանց սրբապղծության մակարդակը նայեք։ Դուք սրանց սրբապղծության մակարդակը նայեք, ոնց են փորձում արժը զրկել մեր երեխեքի, մեր ընկերներ, մեր ախ, մեր տղերքի թափած արունը։ Թուրքեր, ես եք դուք լրատվական կայքեր, դուք Ագիտպրոմի կոմիտեներ եք, աշխատավարձները ընդեղից, որտեղից, որ ֆինանսավորվում են Հայաստանի Հանրապետության դեմ գործող բոլոր գործակալությունները, եղավ, ես եք դուք Ժողովուրդ ջան, կներեք մի փոքր բորբոքվելու համար, հազար ներողություն եմ խնդրում, հազար ներողություն, համբուրում եմ բոլորին, այս թեմաներին դեռ կանդրադառնանք, այս ցուցակներին նույնպես կանդրադառնանք, ես միշտ ասել եմ ու կասեմ, արցախցին էլի ապրելա ու էլի ապրելու է իր Արցախում, ապրելու է Արցախ աշխարհում անգամ մի օր, ես Ղարաբաղցին, սա կյանքը ոչ Ղարաբաղում է ապրելու, ոչ էլ Արցախում, համբուրում եմ բոլորիդ, ժողովուրդ ջան, միասնականեր եք, հաղթելու ենք անպայման, մենք հաղթելու ենք բոլոր ուղություններով, պայթողները թող գնան պայթեն, հա, մեկ էլ մի բան էլ, բուլդուզերի թեման շատ եք սառացել, ժողովուրդ ջան, խնդրում եմ մի արեք, աղաչում եմ ձեզ, բուլդուզերի թեման սառել է ահագին, ինտերեկտ